Բարև ձեզ, այսպես կարճ լայվ եմ ուզում անեմ այսօրվա իրադարձությունների մասին։ Ես ուրեմն տեսակ մոտս բան է առաջացել, սենց այն ինչ որ գեոքաղաքականությունն է, միջազգային այդ մնացած ամեն ինչը, ես չեմ կարողանում ոչ թե չեմ կարողանում հետևել, այլ գտնում եմ, որ դրանց մասին խոսելը անիմաստ է, քանի Հայաստանում թուրքական այս վերարտադրությունն է նստած, այս թուրքական արտաթորանք հանդիսացող ուժն է նստած իր թրքահաճո ու թրքաբարո ոստիկանության հետ միասին, եւ ես գտնում եմ, որ այսօր կա միայն մեկ ազգային օրակարգ, դա ես միշտ եմ գտել, որ դա է ազգային օրակարգը, որ այս թավիշը, այս գունավոր ապուշությունը, այս պարտության սիմվոլիզմը, այս կապիտուլյանտների ամբողջ թափորը պետք է հեռացվի իշխանությունից, եթե մենք ցանկանում ենք ունենալ իսկապես անկախ պետություն, իսկապես կառուցել այն, ինչ որ մեզ պետք է, հնարավոր չի հիմա այս պայմաններում, բարև առաջին սմայլիկ, ասեմ, որ այսօր լավ ոգևորվել է Գրզոյի կողմից վճարվող, Ալենի կողմից համակարգվող, նաև Իվարոյի Վիգենի կողմից վճարվող զոմբիների ֆաբրիկաները, որոնք բոլոր լրատվականների տակ հարձակված ապուշ կոմենտներ են գրում, ես դրանք գտնում եմ ոչ թե կոմենտներ միայն ուղղված դաշնակցության դեմ կամ ինչ-որ մեկ ուրիշի դեմ, դրանք ուղղված են մեր հայրենիքի դեմ, ցանկացած ոք, ով որ գումար է ստանում նշածս անուններից եւ իրականացնում է պարակտողական գործունեություն, թուրքի վաստակեք, ով որ ստեղ սմայլիկ է դնում լուրջ խնդիրների տակ, դուք թուրքի ծնունդ եք, ու այս լայվը նրա մասին է, որ ձեր նման թրքաբարո գործողությունները պետք է ընդհատվեն, դադարեցվեն, մեր հայրենիքի երեսից ջնջվեն, որովհետև դուք եք, որ այդ ձեր զոմբո գործունեությամբ բերեցիք այս թավշա զառազան, փաթաթեցիք մեր երկրի գլխին, ու հիմա իբր թե դա փորձում եք վերավաճառել այսքան մահերից, այսքան կորուստներից հետո, որպես հայրենիքի ազատագրման չգիտեմ ինչ, որ ծիծաղելի եք ուղարկի։ Այդ ձեր Ալենի գլխավորությամբ, որը էշեշ այսօր դուս էր տալիս, Ալենն էլ, Անդոններն էլ, մնացածներն էլ, ով որ ձեզ ուղարկել աստեղ ընդեղեշություններ գրելու, սմայլիկներ դնելու, նստելու են բոլորը։ Բոլորը թուրքի տիքա են։ Թուրքի տիքա են։ Այսօրվա ձեր վարչապետի, ինքը մեզ վարչապետ չի, ինքը Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը սահմանադրական կարգի տապալմամբ իշխանազավթած, դեղին մամլո, խմբագիր, ռեդակտոր, որը գործակալ է, որը գործի է վերցվել թուրքական եւ անգլիական միացյալ հատուկ ծրագրի կողմից, որպեսի վերացնի, ոչնչացնի հայոց երկիրը, հայոց պատմությունը, առհասարակ Հայաստանը քարտեզից։ Եվ այսօր մեր պայքարը դա է, ես շատ եմ խնդրում, որտեղ էլ որ բնակվելիս լինեք, կիսվենք այդ խայտարակ կադրերը, որ մենք տեսնում ենք, որ մի պարտված կապիտուլյանտ անասուն 100 մետր քայլելու համար այն քաղաքում, որը ինքը անվանում էր, իբրև թե սա իր ժողջանն է եւ ինքը ժողովրդի վարչապետն է, եւ որ ինքը ուրիշ իշխանությունների այլ թիմի կողմից իրագործված ջանքերի շնորհիվ Հայաստան այցելած Մերկելի հետ, իբրև թե քայլում էր մեկ այլ նախագահի կողմից կառուցված հյուսիսային պողոտայում եւ սելֆիներ էր նկարում եւ ցույց էր տալիս իբրև թե ինքը ժողջանի վարչապետ է եւ ինքը որքան անվտանգ է կարողանում քայլել, քանի որ բոլորը իրեն սիրում են, հիմա իրան միակ սիրողը մնացել են իր կողմից փող ստացող, թուրքի միջոցով փող ստացող եթիմ մուսրները, եթիմ մլիցեքը։ Այդ են մենակ քեզ սիրում, ու մլիցեն ժողջան չի։ Մլիցեն հայվանի Թուլայանն այս տպավորությունը, որ Հայաստանում մենակ այսօր գործ կարա ունենա, մենթը, մուսրը, դուք հայ ոստիկան չեք։ Եվ դուք պետությունը չեք պաշտպանում, նա պետություն չէ, չի կարող կապիտուլյանտը համարվել պետություն։ Ոչ մի նման բան, ոչ մի այլ նախագահ չի կատարել երբևէ, ոչ մի առաջնորդ հայոց պատմության ընթացքում։ Սնայպերներ, էլ չգիտեմ այս ինչը փակեն, 3 շերտանոց ոստիկաններ, ինչ որ կարմիր բերետավորներ, հարձակվեն հույդա ղեկավարի վրա։ Դիտավորյալ, այնպես, որ անպայման արյուն թափվի։ Մենք գիտենք, որ դու արյունարբուժ շիզիկ ես, մենք գիտենք, որ դու արյան սերուն ես, որ քո կնիկը փսիխապատ է, այդ սաղ մենք գիտենք։ Մենք գիտենք, որ դուք հիվանդ եք, դուք հոգեբույժի կարիք ունեք։ Ձեր ողջ իշխանությունը աբիժնիկներից բաղկացած հավաքածու է։
Հային սազական չէ նման պետությունը, սազական չէ նման իշխանությունը։ Հնարավոր չի որևէ միջազգային խնդրի մասին խոսել, հնարավոր չի Արցախից խոսել, հնարավոր չի տարօրինակ ձևով Թեհրանում հայտնված Հայաստանի կողմից վաճառված ինքնաթիռի մասին որևէ վերլուծություններ անել։ Ես ուղղակի դեմ եմ նույնիսկ այն Facebook-յան ընկերներին, ովքեր ինչ-որ այլ խնդիրներով վերլուծություններ են անում։ Այսօր մենակ մի խնդիր կա։ Բոլորիդ համոզեք, ապացուցեք, չգիտեմ, սիրիտրից քաշեք, չգիտեմ ինչ արեք, դուրս բերեք, դուրս անեք, թող այդ անասունին հավաքեն ու տանեն։ Դատարան Ոչ մեկ քո արյունը չի ուզում, քո ստահակի արյունը ոչ մեկ չի ուզում։ Մենք պետք է արձանագրենք դուք ինչպես եք մեզ դավաճանել։ Ահավոր բանը, այսինքն առաջինը տեսնում ես իրանց իբրև թե ժողովրդի եսի ինչը վայելող եսի ինչը, պապու արտակնոցի պարունակությունը, այդքան ոստիկան գլխին շուրայկած, բայց Շուշին ազատագրեի կտենց, Շուշիում տարել այդ ում որ դուք պաշտպանում եք, Այր կինը Շուշի է տարել ձեր գործընկերներին, ամենահայրենասերներին, ցուցակներով ընտրած, լցրել է մշակույթի պալատ, հետո տվյալները տրվել են ադրբեջանական կողմին, ովքեր սնարյադով ոչնչացրել են հրամանատարական կազմին, հատուկ տիրախավորված անձանց։ Դուք հիմա ում եք պաշտպանում։ Հատուկ ծրագրված, տարել է պարտվողական պատերազմ, դուք ում ինչից եք պաշտպանում։ Այս նագլի լակոտը, այս թուլի հայվանը, որի կնիկը նստած զոմբո ֆեյքերի համար ինչ-որ այտենց հատուկ բաներ տեքստեր ստեղծում։ Եթե դու գրում ես, ասում ես, այս կոկոլիկը 5000 հոգու սպանացին, ինչի եք պաշտպանում, այսօր ֆեյքերը գրում են, ասում են, բա պատերազմա, չգիտեք, որ պատերազմում մարդիկ են մահանում, հա? Բա ապրիլյանի ժամանակ զոհված 75 հոգու համար ու 400 հեկտարի համար, որ դուք այդ ապստամբ անասունների իբր թե ապստամբ, իրականում աչակողմյան այտենց չկտցրած անասուններ են դրսից ֆինանսավորվող։ Գնացիք, չգիտեմ ամռանը, ՊՊՑ գունդ մտան, հայ ոստիկան սպանեցին, Արցախյան ողջ պատերազմի ժամանակ Արցախին նույնիսկ դրսերը չերևացին։ Բա իրանց հետ եք դուք։ Նարինե Աբգարյաններով ու են մնացած եթիմներով իբր մտավորական եք։ Ուր ես Նարինե Աբգարյան։ Արի իշելի մետ Երևան այ աղջի։ Դուրդ գալիս է, դաշնակցության քթից արունա գալի, որովհետև թուրքի զակազա, թուրքի զակազս իրականացնում։ Այդ որտեղ են ձեր գոռում գոչուներ, ինչի մեկը չի ընդվզում, ուր են այդ իրավապաշտպանները։ 5000 հոգին օքեյ է որ զոհվեն։ Դուք էլ եք ասում դուք էլ բոլորին կասեք գնացեք պատերազմ, այդ պոպուլիստական աննասունություն այ կեկել, այդ ոչնոտ մազերից էս հանում։ Դուր պատերազմուր, դու ինչ գործ ուներ առհասարակ Արցախում։ Առհասարակ Ջալալը ինչ գործ ուներ, քեզ թույլ տար բունկեր մտներ։ Կամ ուն շուննասյամոն, որ հայտնվի հրամանատարների հետ նույն բունկերում։ Մի թույլ տվեք, որ իրենց որևէ գործելակերպ, որևէ խոսելակերպ արժանանա մեր կողմից որևէ ուշադրության։ Շատ ճիշտ էր, որ քաղաքացիները իրեն այդ ոստիկանական պատնեշների հետևից միայն գոռում էին դավաճան, հողատու, ուրիշ ինչ բառեր էին գոռում։ Նիկոլ Դավաճան, Նիկոլ հողատու, ինչ որ ուրիշ բառեր են տենց անում, սուտ ասան, չգիտեմ ինչ, ասեք դուք։ Բարև քնար ջան։ Ես չեմ անելու երկար լայվեր, վերլուծական լայվեր եւ այլն, մինչեւ որ այս ապուշները գնան, ու մենք իրանց ամեն օրվա տակտիկաները, որ իրանք օգտագործում են, իրենց գործը առաջ տանելու համար, մենք ամեն օր պետքա բացահայտենք, հստակ ազգականներ, ընկերներ, բարեկամներ, եթե ունեք հարևաններ, որ ոստիկաններ են, բոլորին պատմեք, բացատրեք, որ իրանք թուրք են պաշտպանում, ու որ իրենց ներում չկա։ Մեր երկիրը վաճառում են երկու արտակնոցային ապրանքներ, վաճառում են Թուրքին, իրենց հաճույքի համար, իրենց ինչ-որ բարիքներ ստեղծելու համար։ Եվ միակ ձևը, որ իրեն կարող են մնալ այդ տվայտանքների մեջ, դա իշխանական աթոռը պահելն է, որովհետև խուճուճին, կեկել անասունին, պետքա որ ինքը ինչ-որ այդպես ճոխ առանձնատան մեջ ապրի։ Ինքը գնա ստեղ-ընդեղ ճամփորդի, ինքը գնա թուրքերի հետ հանդիպի։ Իրանց արշինով են մեր ազգին չափում։ Իբր եթե մենք էլ Թուրքից փող ստանանք, մենք կհասկանանք, որ պետքա Թուրքի հետ սենց չեն հենց ապրել։
Հետո ինչքան թուրքի հետ են խորանում, հետո մի հատ ռուսն է գալիս խփում գլուխներին, երկու այդքան խորանում են ռուսի հետ, հետո նորից թուրքի հետ, հետո նորից ռուսի։ Ու տենց 3 տարի շարունակ մենք մեր սուվերենությունից սկսել ենք զրկվել ամբողջապես։ Ու դա իմ համար անընդունելի է։ Ես եթե տեսնում եմ այսօրվա դրությամբ, որ մարդիկ փողոցում են ցույց են անում ու ոչ մեկ տենց ոչ մեկ չի, լիքը մարդ կա։ Ու դեռ մարդիկ կան իմ լսարանում, որ տանն են, ես դրանից բան եմ լինում, էլի, որտեղ մենք բոլորս պետքա դուրս լինենք։ Ու մենք քուն ու դաթար չունենք, դրսի հայ, ներսի հայ չկա ստեղ։ Ստեղ կա հայ, որը հասկանում է, որ ինքը Թուրքին երկիր չունի տալու, ու կա հայ, որը թքած ունի։ Ու կան այդ պրադվինուտի կոչվող, չգիտեմ ինչերը, ման Սփյուռքում ապրողներ էլ կան։ Որ գունավոր հեղափոխությունը туриզմի էին վերածել։ Տոմս են վերցրել, գնացել են, որ կոկոլ գորային։ Այս է ձեր կոկոլը։ Առանց 10 շերտանոց ոստիկանական պահակազորի ձեր կոկոլը չի կարող 100 մետր քայլել մեր քաղաքով, որովհետև այդ քաղաքը մերն է։ Մեր քաղաքը դավաճանների քաղաք չի, մեր երկիրը դավաճանների երկիր չի։ Մենք չենք կարող լռել, երբ որ ձեր կողմից իշխանության բերված այս տխմար կենթանին թշնամուն է հանձնում Սյունիքը։ Ու ես վստահ եմ, որ ավելին է հանձնել։ Եթե դուք Սփյուռքում եք ապրում ու գտնում եք, որ ճիշտ է, որ Հայաստանը Թուրքիայի վիլայետ դառնա, այդպես էլ գրեք ձեր պատերին։ Մի ասեք, որ ձեր խնդրեմը դուք հիմա տենց բան կա, հիմա ասում են Նիկոլին չենք սիրում, այն մնացածներին է չենք սիրում։ Ու թող Նիկոլը մնա, մինչև իմանանք ում ենք բերում։ Այդ դուք որոշել եք, որ ինչ որ մեկը նախկին է։ Սյունիք, Արցախ, ապահով պահած, Նախիջևանը Թուրքի բերանից փակ պահած, Մեղրին Թուրքի ճիրաններից հեռու պահած, ղեկավարները նույնն են, ոնց որ ձեր Պրադվինուտի կարճ, այսպես հավի ուղեղով ընտրված այս անասունը։ Բա իջեք Հայաստան մի հատ։ Իջեք իշխանի շուրջը դուք կազմեք շղթա, որ այդ ձեր անասունի բերած Թուրքի փողով աշխատող ոստիկանները մեր քաղաքական գործիչներին այտենց չխփեն։ Ոչ մեկի հետ այտենց ոչ մի նախագահի օրոք չեմ վարվել։ Ոչ մի հեքիաթը չպատմեք։ Ձեր Սորոսի ծռերն են շատ հանգիստ դուրս են եկել բանտերից, առանց որևէ խնդրի, չնայած արժանի չէին դրան։ Հիմա կամ երկիրը փրկելու ենք Թուրքից, կամ այտենց հաջորդ անգամ խոսալու ծլնելու է արդեն թուրքական վիլայետ, իրանց բան չմնաց։ 2 ամսվա մեջ կուլ են տալու։ Ու ես ոչ մի հեքիաթի չեմ հավատում, հիմա այնքան ուտկեք են ֆռցնում, իբր էսի սենց են անում, հետո Հայաստանը Ռուսաստանին կմիացնի են, մեկը դուսա գալի իբր սենց են անում, ու հետո կգնան կկռվեն, էսի սենց են անում, նենց են անում, ոչ, քանի դեռ 5 միլիարդի դիմաց երկիրը ծախած, Թուրքին ոչինչ չպատասխանող, Թուրքից վախեցող, Թուրքի պատվերով Հայաստանի ներսում գործողություններ իրականացնող, ազգային մտածելակերպի իրական գործիչներին իրենց կյանքին սպառնացող դաշտից հեռացնող այս տզրուկն է նստած, մենք տանուլ ենք տալու։ Չկա այդպիսի հեքիաթ, որը կարող եք վաճառել 2 ամսվա առաջիկա կամ 4 կամ 6 ամիսների կտրվածքով։ Չկան բախտագուշակներ քաղաքականությունում։ Կա վճռականություն, փրկել, ազատել հայրենիքը, ուրիշ բան ստեղ չկա։ Ու այդ պետքա լինի փրկության կոմիտեն, ու այդ պետքա լինեն այն մարդիկ, ում ներկայությունից Ալիևն էլ Էրդողանն անում են իրանց տակը, ու ձեր կոկոլը դրանցից չի, ձեր Սորոսի ծռերը դրանցից չեն, Սորոսականները առավել եւս դրանցից չեն, դուք չունեք դրանից։ Մեզ պետքա իսկապես ճիշտ ոգով զինված մարդ, ոչ թե ձեր տուֆտադուխով գլխարկի վրա գրած, այլ կռված մարդիկ են պետք։ Ու դուք դրանից չունեք։ Համ կռված, համ խելացի, համ թուրքի մտածելակերպը հասկացող։ Պոպուլիզմ պետք չի, կեղծ ազգայնականներ կեղծ են իրենք, պետք չեն, որտեվ իրական ազգայնականը կհասկանա իր տեղը, իր դիրքը, չի գնա խցկվի, պոպուլիստական ոչ մի բաներ չի վաճառի։ Այսքանը ես խնդրում եմ ձեզ, եթե դուք Երևանում եք, անպայման միացեք ցույցերին, եթե դուք Երևանում չեք, անպայման այդ կադրերը, որտեղ մարդկանց քաշքշում են, գցում են գետնին, կարմիր բերետավորները, իրենք թող տեսնեն, ես հիշում եմ ինչպես սփյուռքահայեր, ովքեր որևէ կապ չունեին Հայաստանի իրողության հետ, ներկայացնում էին իբրև թե արցախցի նախագահների օրոք, ոստիկանները էս էին անում, այն էին անում, չի եղել նման բան։ Չի եղել նման բան։ Այլ բան, որ սորոսականները հրահրված ձևով տրեյնինգների մասնակցելով ոնց անեն, որ ինչ-որ ոստիկանի ափից դուրս բերեն, բայց ինչպես հիշում եք, Գասպարին հանգիստ ապահով պարկած էր Երևանի ցանկացած փողոցում, իր սրտի ուզած փողոցում։
Վարձկաններ չկան այստեղ կան հայրենակիցներ, ովքեր պայքարում են հանուն ճշմարտության, ու այդ բոլոր կադրերը, ու այս վախկոտի կադրերը, որ ճամպրուկ անձրևանոցներով, թիկնազորերով, չգիտեմ, դիպուկահարներով, եսի մինչերով, քաղաքը ծածկում է, բան, ինքն անես տպավորությունը, բոլորին գործազուրկ է սարքել Հայաստանում, մենակ ինքը գործ ունի։ Ու վարկա վերցրել, պարտքով փող է վերցնում, որ ոստիկաններին վճարի։ Այդ պարտատոմսերն չգիտեմ ում է վաճառել, ասում են Ադրբեջանին է վաճառել։ ԱԱՑ-ն էլ զբաղված է ֆեյք բռնելով, ԱԱՑ-ն զբաղված է տազիկստանցի գործարարների հանդիպելով Մոսկվայում։ Սրանք բոլորը ապազգային, ոչ միայն ապազգային, սրանք հակազգային, իրենք գործում են մեր ազգի դեմ, մեր պետության դեմ։ Կադրերը բոլորը ընդլայնված ձևով տարածեք, որտեղ ես տեսնում եմ մարդիկ գրում եք, որ այս իմ ընկերները թող չկոմենտեն, ոստիկանը sense չպետքա լինի, որ ընկերները Այն որ գնաց է թավիշ են ընտրել, հիմա այդ ունեն նստած են, իրանց սփոփում են, որ մեկը նախկինները վատն են ու ոչ մի ապացույց չունեն։ Նիկոլի աղացած 20 տարվա ստերը վերարտադրում են, կոկոլի ու կեկելի ստերը վերարտադրում են, պատճառ են ընդունում, որ տուն են նստեն, իրանք իրավունք չունեն տուն են նստելու, ոնց բերել են այս տխմար կենթանուն, նենց է պետք է հավաքեն ու հետ տանեն, ու ձեր պատերին share արեք։ Մենակ մեր պատերը կարդալով ու տենց մեսիջ գրելով, որ անհետդ համաձայնենք, պետք չի, գրեք ձեր պատերին։ Միացրեք ձեր ներսի հային։ Հերիք եղավ, ինչ որ կոսմոպոլիտ եսի մինչեր մտածելով, իբրև թե աշխարհի եսի մուրա գնում, իսկ դուք սենց, maybe ձեր ընկերները այսպես մտածեցին, են մի ընկերը այնպես մտածեց, մենք կորցնում ենք հայրենիք, փաստացի։ Ու եթե նույնիսկ Արցախյան այ այս տեսակի պատերազմից հետո ես ձեզ դա պետք է հիշացնեմ, ուրեմն պետք է չի, որ ես վերլուծություններ անեմ ամեն օր, ու ձեզ ներկայացնեմ Էրդողանը ինչ ասեց, Չավուշօղլուն ինչ ասեց, Պակիստանի հետ հանդիպեց, Սաուդական Արաբիայի հետ հանդիպեց, թե տազիկների հետ հանդիպեց, թե Ղազախստանին ինչ որ հատուկ նոր ռազմական համաձայնագրություն առաջարկեց, որովհետև դուք դրանից վիվդ չեք անում։ Ոչ մեկի չեք ցանկանում լսել։ Քշում եք ձեր համառության զին, որով դուք իրականացրել եք մեր պատմության մեջ ամենաճակատագրական սխալը։ Ու դուք պարտավոր եք ձեր պատերին share անեք ու կամ դուրս գաք փողոց կամ տարածեք ու ձեր ընկերներին բացատրեք, որ հայրենիքը պետք է փրկվի Թուրքիա ասպատակությունից, թրքաստեղծ թավշից, թրքա ֆինանսավորված, թրքա հովանավորված այս թավշե զառազայից։ Երկիրը պետք է ազատագրվի։ Ու մենք կառուցենք մեր ճիշտ իրավական պետությունը առանց սրաներատակ պարկելու։ Այսքանը շատ մերսի, որ միացաք, կարճ լայվ է, ու այս ուրիշ թեմայով լայվեր չեմ անելու, մինչև այս աղմախը գնա, ու հետո երևի вообще չանենք, որ տենց մեր կյանքով զբաղվենք, պետությունը նորմալ տենց ոտքի կանգնի։ Մերսի ձեզ շատ, ես շատ եմ սիրում, մերսի, հաջողություն։